Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր հաղորդաշարը, սերիալը այսպես ասած, հասել ենք 16-րդ սերիային։ 14-ում ես ձեզ ցույց տվեցի այս բլոկնոտը, որը հրատարակված է 1919 թվականի վերջին, երբ ես ձեզ պատմեցի Հայաստանի առաջին հանրապետությունը այդ ժամանակ ինչ վիճակում էր, եւ առաջին հանրապետությունը ինչու ստեղծվեց, երբ որ արդեն այս բլոկնոտի մեջ տեղավորված քարտեզում հրատարակված 20 թվականի համար նկարագրած էր Հայաստանի սահմանները արդեն անգլիական միջպետական քարտեզագրության ինստիտուտի կողմից եւ այս բլոկնոտը փաստաթուղթ է, որտեղ Հայաստանը նկարագրված էր Կիլիկիայով, Տրապիզոնից այս կողմ, ամբողջ հայկական վիլայետները եւ թվարկված էր 7-րդ պետությունը, որպես այդպիսին ստեղծված Թուրքիայի մարմնի վրա, որովհետեւ արդեն Փիսք կոնֆերանսը, խաղաղության կոնֆերանսը, պարտված կողմերին պարտադրում էր իր սահմանները, բաժանված էր Իրաքը, Պաղեստինն էր արդեն, արաբական պետություններն են ստեղծված, Զմյուռնյան ազդված էր հույներին, նեղոսները բացված էր եւ թուրքերին չէր պատկանում, եւ այս քարտեզի մեջ այդ բոլորը երևում են, ես ձեզ ցույց տվեցի մոտիկից։ Սա 14-րդ հաղորդումն էր, որ ամբողջովին նվիրվեց այս քարտեզի եւ նրա մեկնաբանմանը, թե առաջին հանրապետությունը ինչ վնասներ հասցրեց։ Հետագայում, որ այս քարտեզը ոչ թե Սևրի պայմանագրից բխող, սա արդեն նրանից առաջ ձևավորված փաստաթուղթ էր։ Սևրի պայմանագիրը արդեն խապկանք ստացվեց, նա 20 թվականի օգոստոսի 10-ին էր, իսկ սա 19 թվականին արդեն վավերացված էր որպես փաստաթուղթ աշխարհի քարտեզների հրատարակման մեջ։ Սա 14-րդ հաղորդման էր, 15-րդում ես կարդացի Սանասարյանի շարունակությունը դավադրության մասին համակարգված, 16-րդ հաղորդումը սկսում եմ եւ գնում ենք առաջ։ Իր հիմնազրկությամբ եւ վերամբարձ մեծամտությամբ ուշագրավ է Հայաստանի երիտասարդության ուղերձը Յոհաննեսբուրգում կայանալի կայուն զարգացման համաշխարհային գագաթնաժողովին։ Մենք 48 երիտասարդներս 40 տարբեր հասարակական կազմակերպությունների, երիտասարդական կառույցների, ուսումնական հաստատությունների լիազորված ներկայացուցիչներ միանում ենք կայուն զարգացման համաշխարհային գագաթնաժողովի նախապատրաստական գործընթացին եւ սույն ուղերձով հռչակում ենք մեր համաձայնությունը կայուն զարգացման սկզբունքներին եւ հայտարարում ենք մեր պատրաստակամությունը կայուն զարգացման կերտման գործում։ Հռչակում ենք, որ յուրաքանչյուր ոք անկախ իր բնական վայրից, սոցիալական, սեռական, ազգային, կրոնական պատկանելությունից իրավունք ունի եւ պետք է ներգրավի տեղը գտնի կայուն զարգացման կերտման համընդհանուր գործընթացում։ Հռչակում ենք մեր պատասխանատվությունն ու պատրաստակամությունը սույն գործում, այդ նպատակով կոնկրետ գործունեություն ծավալում հետեւյալ ոլորտներում՝ բնապահպանություն եւ սոցիալական սկզբունքների հաստատում, քաղաքացիական հասարակության կայացում, մարդու իրավունքների պաշտպանություն, ազգային ինքնատիպության պահպանում, կայուն զարգացումը եւ երիտասարդության դերը։ Երևան 2002 Ես այստեղ պետք է հիշեցնեմ ձեզ, որ հռչակում ենք մեր պատասխանատվությունն ու պատրաստակամությունը սույն գործում, այդ նպատակով կոնկրետ գործունեություն ծավալում հետեւյալ ոլորտներում՝ բնապահպանություն, ուրեմն բնապահպանություն եւ սոցիալական սկզբունքների հաստատում։ Այս երկու բառերը պատահական չեն։ Նախորդ հաղորդման ժամանակ եւ Վազգեն Մանուկյանը եւ Գագիկը, այս համանadrականի Հարությունյանը, այդ երթվյալ դավաճան հայրենասեր կոմունիստը ցույց տվեց, որ բնապահպանություն հասելով այնտեղ ասվում էր, որ ընդերքի հարստությունները չեն պատկանում այն պետությանը եւ այն ժողովրդին, որի վրա ինքը սահմաններով հաստատվել է, այլ դրանք համամարտկային հարստություններ են եւ կայուն զարգացման համար պիտի ծախսվեն աշխարհի բոլոր ժողովուրդների համար։ Այս բնապահպանություն բառը, որ մեր մոտ սխալ է հասկացում, որի պրտե մենք պետք է պահպանենք մեր բնությունը։ Պիտի պահպանես բնությունը ուրիշի համար,
Այսպես է անկալում կայուն զարգացման հայեցակարգին։ Այսինքն այդ քոնը չի, այդ բոլորինս է։ Ես անտեղ ասեցի, որ սա կոմունիստական ինտերնացիոնալ հայտարարություններ են, որտեղ այս թեզիսներն են արդեն դրած կոմունիստների ծրագրին։ Հիմա արդեն բնություն, պահպանություն դա նշանակում է ընդերքի հարստությունը քոնը չի որպես ազգային պետություն, այլ դա համամարտկային հարստություն է, եւ մնացած պետությունները իրավունք պետք է ունենան, գանք ու ընդերքդ վերցնեն, տանեն, ինչքան ուզեն, բայց երբ որ դու ուզենաս ուրիշի ընդերքը տանես, պիտի ասեմ, որ դու արդեն խախտում ես, դու ագրեսոր ես, այդ չեղավ։ Ուրեմն հասկանալի է այդ մեկ բառի տակ ինչ էր ասվում նախորդ հեղինակները, սրանք բացում են։ Մերոնք հասկանում են, որ մենք պետք է պահպանենք մեր բնությունը, որպեսզի գեղեցիկ վայելենք մեր բնությունը երկիրը։ Այդպես չի։ Ուրեմն առաջի բառը, որ այստեղ նորից շեշտվում է բնապահպանություն եւ սոցիալական սկզբունքների հաստատում։ Սոցիալական սկզբունքների հաստատում այս նախադասության մեջ բացատրեցի, որ այնտեղ դրվում է հստակ, որ դուք այ ժողովուրդ իրավունք չունես զարգանաս, աճես քանակությունով նույնիսկ։ Դու պիտի կայուն զարգացման դեմոգրաֆիկ մակարդակ պահես եւ այն խոսակցությունները, որ ասում էին մեզ համար, Հայաստանում պետքա 1 միլիոն մարդ մնա, այս մտնում է սոցիալական սկզբունքների հաստատում։ Շատ երեխաներ չունենալ, ուշ ամուսնանալ, աղջիկների կարմիր խնձորի պատմությունը չհամարել որպես բան, ուշ ամուսնանալ, որ չհասցնեք երեխա ունենալ։ Եվ ես դրա համար ձեզ ասեցի, որ այ Բարգավաճ Հայաստանի նախագահը չի հասկացել այս կայուն զարգացման դրույթները, որովհետև ինքը համ զարգանում է տնտեսապես, համ շատ երեխաներ է ունենում, բայց սրանք շատ երեխաներին դեմ են, այդպես չի լի ասում են։ 8 հատ երեխա նկարում են աղքատության մեջ բերում Հայաստանին ցույց են տալի նախորդ հաղորդման մեջ ասեցի, ու սրանք ասում են չհասկացանք, մենք ձեզ զրկում ենք ամեն ինչից, որ թողեք երկրից փախնեք կամ ոչնչանաք, դուք երեխա եք, բերում 8 հատ։ Տեսա՞ք, ուրեմն այս հարցն է դրած, որ դուք իրավունք չունեք սոցիալական սկզբունքների հաստատումով բազմանակ ձեր առջև դրված է կայուն զարգացման մակարդակ 1 միլիոն։ Ահա թե ինչ ասում, կայուն զարգացման հիմնադրույթը, բայց շատերը չեն հասկանում։ Քաղաքացիական հասարակության կայացում, քաղաքացիական հասարակությունը գիտեք, չէ՞ ինչա նշանակում կայացում։ Քաղաքացի ազգի մասին չխոսած, որի մեջ պետք է մտնեն տարբեր ազգեր, փոքրամասնություններ, որը որ սարքվում է, հիշեցիք, այդ փոքրամասնությունների ղժբժը, սրանք քաղաքացիներ են։ Հայ տեսակ մեսակի հարց չկա, միասեռական, 5 սեռական, 8 սեռական, դες բան չկա։ Քաղաքացիական հասարակություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, վերջ, իրավունքներս հավասար են։ Ինչ ուզում է լինի։ Ուրեմն մարդու իրավունքների պաշտպանությունն հետևյալն է։ Հանկարծ դրանց նկատմամբ անհանդուրժողականություն չցուցաբերեք։ Տեսեք, ինչ լավ կայուն զարգացման այս դրույթները ոնց է տեղավորվում այդ բանի մեջ, եւ այս երիտասարդներն են խոսում սա։ 40 տարբեր հասարակական կազմակերպությունները ընդհանուր ուղերձ են ուղղել Յոհաննեսբուրգի կայանալի կայուն զարգացման համաշխարհային գագաթնաժողովին, որ մենք 48 երիտասարդներս 40 տարբեր հասարակական կազմակերպություն եւ ես սա կարդում եմ, թե ինչ են գրել։ Եվ ես բացատրում եմ, թե այդ բառերը ինչ է նշանակում։ Ուրեմն մարդու իրավունքների պաշտպանություն, ազգային ինքնատիպության պահպանում։ Այս ազգային ինքնատիպության պահպանում ասելով հասկացվում է բնությունը, բոլորինս է ձեր ընդերք մնդերքը, հասարական սոցիալական սկզբունքները այս ձևի պետք է լինեն։ Այս ամեն ինչը տանում է եւ մի հատ էլ օդի մեջ ասում ազգային ինքնատիպության պահպանում։ Ինչն է ինքնատիպության պահպանում ազգային։ Այսինքն սա էլ այն շղաշն է, որ այս տակառի վրա քաշած է, իբր թե մեղրը։ Մնացածը սա վերաբերվում է ազգի պետության քայքայում, երկրի եղած չեղածի թալանում եւ այս ազգային ինքնատիպության պահպանում ասելով ոչինչ չես հասկանում, չէ՞,
վերջում մինակ էտա հնչում ականջիդ մեջ, այս բոլորը որ կարդում ես չես հասկանում։ Ինչ ասում, մենք բնությունն ենք պահպանում, սոցիալականը սենց, բայց սրանք այդ ամեն նախադասությունը օրենսդիրը, հիմա 5-րդ սեսիան էլ կսկսի, չէ՞, ժողովը։ Սա այս ամենը մտցնում է օրենսդրական ակտերի մեջ, մեկ առ մեկ, առաջինը, ասենք բնապահպանություն, ընդերքը պիտի տանք աչքի ընկած կազմակերպություններին, որոնք այնքան շնորհքով են փորում մեր ընդերքը, այնքան գեղեցիկ են հանքերը շահագործում, որ մերոնց բարբարոս հանքերը հոչի, այն քար հանքերը սախտը, նրանք շնորհքով են անում, մարդու քեֆ է գալի, էս են ուզում ասեն։ Եղավ, որ սենց պիտի լինի, եւ այլն։ Վերջում, այս բոլորի վրա մի ասես կամած ասում, ազգային ինքնատիպության պահպանում, բայց որտեղ պահպանի ինքնատիպությունը, երբ դու դպրոցի մուխն ես մարե, երկրի եղած չեղածն ես մարե, սոցիալական սկզբունքներ ես հաստատել, որը այդ ժողովրդին չի պատկանում, այլ համամարտկայինը բերել փաթթել ես, եւ այս բոլորի վրա մի հատ կամած թաղանթ ես դնում, որ կարդացողը ասի, ինչ լավ երիտասարդներ են մեր ազգայինները, ազգային ինքնատիպություն պահպանում, հələ սրանց խորամանկ քայլերն այ կայուն զարգացումը եւ երիտասարդության դերը Երևան 2002 թիվ H24 շարունակում եմ առաջ այստեղ անիմաստ է որևէ բացատրություն տալ միայն մնում է գուցե խնդրել սույն ուղերձը կազմողին այսի արդեն Սանասարյանի խոսքն է որ թույլ տա գոնե սահմանափակ թվով մարդիկ իրավունք ունենան չներգրավել իրենց տեղը չգտնել կայուն զարգացման կերտման համընդհանուր գործընթացում հեգնանքը թողնելով պետք է ցավ ու ափսոսանք հայտնել որ երիտասարդությանը ներքաշում են նրանց համար քիչ հասկանալի եւ իրենց շահերին հակասող մի ոլորտ Պարզից էլ պարզ է որ հայ երիտասարդների վերաբերվող ուղերձը որի տառն ու ոգին համապատասխանում է կայուն զարգացում հայեցակարգի գաղափարախոսությանը գրել է խնդրին լավատեղյակ մեկը Այստեղ նպատակահարմար է մի քաղվածք բերել ՄԱԿ-ի հովանուտակ գտնվող պետությունների Յոհաննեսբուրգում տեղի ունեցած համաշխարհային գագաթնաժողովի մասնակցում էին 193 երկրների 22000 պատվիրակներ հռչակագրից որտեղ մասնավորապես ասվում է մենք աշխարհի ժողովուրդների ներկայացուցիչներս որ 2002 թվականի սեպտեմբերի 2-ից 4-ը հավաքվել ենք Յոհաննեսբուրգում Հարավային Աֆրիկա կայուն զարգացման շուրջ բարձր մակարդակով համաշխարհային հանդիպմանը նորից հաստատում ենք մեր նվիրվածությունը կայուն զարգացմանը մենք հայտարարում ենք մարդասիրական արդար եւ հոգատար գլոբալ հասարակություն կառուցելու մեր նվիրվածության մասին բարձր մակարդակով մեր հանդիպման սկզբում ամբողջ աշխարհի երեխաները པարզ ու հասկանալի բառերով դիմեցին մեզ այն մասին որ ապագան պատկանում է իրենց եւ այդ պատճառով մեզ կոչ արեցին անել այնպես որ մեր ջանքերի շնորհիվ իրենք ժառանգեն մի աշխարհ որն ազատ է աղքատությամբ շրջակա միջավայրի դեգրադացիայով եւ ոչ կայուն զարգացման մոդելներով պայմանավորված ստորացումներից եւ խայտարակությունից Մենք պետք է անմիջապես զբաղվենք նոր, ավելի լուսավոր, մեր հույսերը մարմնավորող ապագայի կառուցմամբ։ Ելնելով դրանից, մենք պատասխանատվություն ենք ստանձնում ուժեղացնելու եւ ամրապնդելու կայուն զարգացման փոխկապված, մեկը մյուսին նեցուկ հանդիսացող հիմքերը, տնտեսական զարգացում, սոցիալական զարգացում եւ շրջակա միջավայրի պահպանություն։ Մենք ողջունում ու աջակցում ենք ավելի ուժեղ տարածաշրջանային խմբավորումների եւ միությունների ձևավորում ընդգծումները Հակոբ Սանասարյանի մենք պաշտպանում ենք միավորված ազգերի կազմակերպության առաջատար դերը որպես աշխարհում ամենաունիվերսալ եւ ներկայացական կազմակերպություն որը ունի լավագույն հնարավորությունները կայուն զարգացմանը աջակցելու համար այստեղ մի փոքր կանգ առնեմ մի փոքր ընդամենը ու շարունակեմ տեսակ արդեն ոգին ինչ էր չէ Յոհաննեսբուրգի հետ գագաթնաժողովի 22000 մասնակիցով, արդեն պարզ դառավ։ Հիմա տեսեք ինչ է կատարում։
Եթե այս կուտը կուտեն աշխարհի բոլոր ժողովուրդները, Աֆրիկայից, Ավստրալիայից, Հարավային Ամերիկա, Բնիկ Ամերիկա, Եվրոպայի ժողովուրդները, то Ռուսաստանն էլ հետը։ Բայց Հայաստանը չի ուտի այդ կուտը, որովհետև մենք արդեն մեր կաշվի վրա 100 տարի է տեսել ենք հավասարություն, եղբայրություն, ախպերություն, հեղափոխություն, կոմունիզմ, բոլշևիկ, չգիտեք ինչ էր։ Մենք այդ ապրել ենք։ Մնում է այդ զգացողությունը հաղորդել մեր սերունդներին, ասել։ Մենք անցել ենք այնպիսի փորձությունների միջև, որ այս Յոհաննեսբուրգի այս 22,000-անոց գագաթնաժողովը մեր համար մի հատ ֆռլդ չընտրլո կապիկությունը։ Այդ թող հավատան աշխարհի բոլոր ժողովուրդները, Չինաստանն ու Ճապոնիան, չուչմեկներն ու չերքեզները, ովքեր ուզում են հավատան, բայց մենք արդեն այնպիսի կյանքի փորձ ունենք 15 թվականից սկսած եւ դրանից առաջ, որ մեզ խաբել չի լինի։ Դուք խաբեք մնացածին, մեզնից յան տվեք, մեր վրով չանցնեք, թե չէ տակից կարող է հանկած մի հատ դմբուզ ուտեք ձեր ամորձիներին, այդ կայուն զարգացման հիմնադրույթների վրա, եւ դա ձեր համար ճակատագրական նոկաուտի ենթարկվեք, ուրեմն գնացեք մնացածին խաբեք, ինչ ուզում եք արեք։ Հիմա մեր խնդիրն է, մեր սերունդին բացատրել, որ այս խուճուճ բառերի տակ չխաբվեք, թազա երեխեք եք, ամենաջահելը 30 տարեկան, 20 տարի այս անկախության մեջ եք, կայուն զարգացման հայեցակարգով եք դաստիարակվել, բազմաթիվ լեզուներ եք սովորել, որ եթակ Եվրոպայում կորեք, Ամերիկայում 10 տարի լռվեք, հետո, բայց գենը խոսելու է, հետ եք գալու, պետք է հիշեք այս օրերը, որ ինչքան էլ հեռանաք, ցվրվեք, ման անեք, հիշեք, որ էսի պարզապես մի հատ այս կայուն զարգացման հիմնադրույթները, որ ինչ-որ կարդացվում է, դες խուճուճ ասում է, քամի է, որը տարիների հարց ունի, էսի սովետի նման կոմունիստական չի, որ 70 տարի փաթի մարդկանց կոլխոս սարքել տա, մարդիկ սկսեն մի քիչ պամիդոր խիար ուտել պանիրով, բանով, իրանց երջանիկ զգալ, տուն-մուն ստանալ, ավտոյի հերթ կանգնել, էսի ուրիշ զուլում է, էսի շուտ կանցնի։ Հետևաբար պատրաստ եղեք, հանգարց չխաբնվեք, 30 տարի է, 20 տարի անց է, արդեն գարունը գքա ամեն ինչով, բոլոր դեպքերում հասկացեք, որ էսի հայ ժողովրդին չի վերաբերվում սրանց այս ֆոկուսները, ես անցա առաջ, ահա այսպիսին է Մակի հովանու ներկու, այս Մակի հովանու մովանի, որ ասում է, հասկացեք մի հատ զոնտիկ, որը ծակ է պարզապես մի 10 տեղից, անձրևից ոչ կպայի, ոչ էլ արևից, հովանու ներկու գտնվող շուրջ 200 պետություններին, ասում է 200 պետություններ, որ անունը 200 պետություն է դնում, եթե դնենք այդ սաղին մի կշերքի վրա, մի հատ էլ մեր փոքրիկ Հայաստանը դնենք, Արարատյան են փոքր մասիսն էլ վրեր, որը ես հիմա տեսնում եմ նկարը, ես էլ դնենք, դուք մեր քաշը չունեք, ուրեմն այդ 200-ով էլ մեզ չես զարմացնի, եւ համար սահմանադրության կարգավիճակ ունեցող փաստաթղթի հիմնավորումը, որը հարիր է միայն մանկապարտեզներում զավեշտալի հեքիաթներ ներկայացնելու պարագայում, տեսեք, ես վրա եմ տվել, Հակոբ Սանասարյանը լիքտել է վրա տվել, ես կարդում եմ իրան, ինքը ինչ չի կարդում, հետո պիտի լսի, եւ ասում եմ, որ այդ մանկապարտեզի երեխեքիդ կարակ խաբեք, պատկերացնում եք պետությունների ղեկավարներն ու տասնյակ հազարավոր պետական պաշտոնյաներ, այս Հակոբ Սանասարյանն է խոսում, հսկայածավալ ֆինանսներ ծախսելով նման հռչակագրեր են վավերացնում, չի գրել հարիվները, ես այդից եմ ավելացնում։ Այդ այսպես ասած մարդասիրական արդար եւ հոգատար գլոբալ հասարակություն կառուցելուն նվիրվածներին իբր ամբողջ աշխարհի երեխաները պարզ ու հասկանալի բառերով դիմել են, թե ապագան պատկանում է իրենց երեխաներին եւ այդ նվիրյալներն էլ հասկացել են երեխաների պարզ ու հասկանալի ասածը եւ որոշել են ստեղծել միակենտրոն կառավարման գլոբալ հասարակություն եւ ոչ կայուն զարգացման մոդելներով պայմանավորված ստորացումներից եւ խայտարակությունից զերծ աշխարհ եմ հանձնել աշխարհի բոլոր երեխաներին։ Ստեն ասե հարիվ կտի ջեբը մտի։ Երեխեքի անունով, երեխեքը ամենա արդարներն են, չէ՞, իբրե ձեզ համար են կառուցում այս սատանությունը։ Մարդկության իբր խայտարակությունից փրկող այս հիմնազուրկ անպատկար փաստաթուղթն արդեն իսկ խայտարակություն է, գրում է Հակոբ Սանասարյանը։ Սակայն քաղվածքում բերված բացահայտ սուտն ու կեղծիքն աշխարհի երկրներն ընդունել են անվերապահորեն, որովհետև
մի հատ սուտ ասում են այն կրկեսի արջերին ոնց են մի հատ սուտ են ասում մի հատ լոխում են դնում բերանը սկսում է պարել հետո մի հատ սուտ են ասում մի հատ ուրիշ բան են տալի գլորվում է այսինքն աշխարհի այս 200 պետությունների ժողովուրդներին սարքել են կրկեսի կենթանի բան են տալիս փող են տալիս որպես նվեր ասում են գնա զարգացի բայց մի հատ գետնի վրա մի հատ պատատվի տեսնեք հետևը տառաճը եւ էդի անում է այսինքն կրկեսի վարժեցնողներ են սրանք քաղցրավենիքով հիմնադրամներով տեսեք հիմնադրամը չէ գիտես որ հիմնադրամը տալիս են մի բան պետք է պահանջեն որ հենց այնպես չեն տալի այդ 40 կազմակերպություններ որ առաջ կարդացի 48 երիտասարդներ 40 կազմակերպություններ սրանց հիմնադրամներից են չես սանում բայց այս տալիս են ասում մի հատ կապիկություն արա տեսնենք անումը հիմա սաղը իրար հետ արեք կապիկություն բանին գրեք Յոհաննեսբուրգի երեխաներին կոլեկտիվ կապիկություն ով չի հիանա եթե տեսնի 40 հատ կապիկ բոլորը կապիկություն են անում դες բան տեսել ես կազմակերպված կապիկություն հիմա սրանցն է հասկանալի է որ այդ որ պետության առաջնորդ աշխարհի փրկության կեղծ հույսերով խապված ու այդ փրկությունն արդեն համարյա իրականություն համարող միջավայրում կհամարցակվեր ասել օրինակ թե ամբողջ աշխարհի երեխաների անունից այդ ինչ է հայտարարում դուք այդ երբ հասցրիք խոսել ամբողջ աշխարհի երեխաների հետ կամ նրանք ինչ են հասկանում այդ բարդագույն խնդրից ամոթ է ձեզ լուրջ պայեք զսպեք ձեր ախորժակը ով է ձեզ իրավունք տվել մարդկանց թյուրիմացիան մեջ գցել մարդկության ճակատագրի հետ խաղ անել բրավո Սանասարյան պետք է ասվի որ ՄԱԿ-ի հովանի ներքո նշված հռչակագրի տարածումն արդեն իսկ հեղինակազրկում է այդ կազմակերպությանը եւ պատահական չէ որ ՄԱԿ-ի նկատմամբ մարդկանց վստահությունն աստիճանաբար նվազում է բայց շուտվանից է զրոյի հասել է որ այդտեղ չկա ՄԱԿ-ը ոչ թե շրջանառության մեջ պետք է դներ այս հայեցակարգը այլ ամեն կարգի ջանք թափելով պետք է շուտապույտ կանխել նրա տարածումը ՄԱԿ-ի կողմից կայուն զարգացում հայեցակարգի տարածումը վստահություն է տալիս ասելու որ այժմ ՄԱԿ-ը արդեն հուդայականացվել է հիշենք 35 տարի առաջ նույն ՄԱԿ-ը դատապարտեց սիոնիզմը բնութագրելով այն որպես ռասիզմի եւ ռասայական խտրականության ձև կայուն զարգացում հայեցակարգի գաղափարների շինծու լինել արդեն իսկ պարզ երևում է նրա պաշտոնական այսպես անվանված հիմնարար փաստաթղթերից սակայն դա ամենևին չի խանգարում որ միմյանց հաջորդող համաշխարհային կոնֆերանսներում եւ գագաթնաժողովներում մշտապես նշվի թե նորից հաստատում ենք մեր նվիրվածությունը կայուն զարգացմանը ուրեմն կայուն զարգացման հայեցակարգի վերաբերյալ Սանասարյան Հակոբի գրված է ես կարդացի ձեզ մտնում ենք Կիևի կոնֆերանսը սա արդեն նոր վերնագիր է կայուն զարգացում հայեցակարգին նվիրված եվրոպական երկրների շրջակա միջավայրի պահպանության նախարարների 5-րդ կոնֆերանսը լսրանց արածները նայր երեխեքին մի կողմից երիտասարդներին մի կողմից հետո էլ հիմա էլ եվրոպական երկրների շրջակա միջավայրի պահպանության նախարարներ այս երկրներն են որոնք սովետ միությունը քանդվեց այդ նախարարությունը դրեցին որպես գոյություն ունեցող միջավայրը պահպանեք հա հանկարծ ստենդը չկեղտոտեք որովհետև հետո գալու են գետի քանդեք տակից բան ենք տանելու դրանց հետ պահակ դրեցին ուրեմն դրանց զուգահեռ եւ համաեվրոպական էկո ֆորումը տեղի ունեցան 2003 թվականի մայիսին Կիև քաղաքում 2000 թվականին մինչև հիմա մեր օրերը չէ 10 տարի արդեն 2-ից սկսած տեսեք ինչեր է կատարվել այդ Ռիո դե Ժանեյրո այդ Յոհաննեսբուրգի այդ կոնֆերանսներ հավաքներ ու սաղը նույն թեմաներով հիմա Կիև են եկել կոնֆերանսի 77 դրույթներից բաղկացած հայտարարությունում մասնավորապես ասում է մենք 51 երկրների շրջակա միջավայրի նախարարներս բայց գիտեք ինչի մարա 51 երկիր որովհետև 3-ի բաժանվում է ուղիղ 17 անում դրա համար 51 հանկարծ 52 ուներ դիտ սիրուն չի կամ 50 51 երկրների շրջակա միջավայրի նախարարներս եւ պատվիրակությունների ղեկավարներս ընդգծում ենք շրջակա միջավայրը
Եվրոպայի համար դե գնա գործընթացի կարևորությունը, որը հանդիսանում է շրջակա միջավայրի պահպանությանը եւ կայուն զարգացմանը աջակցելու գործիք։ Մենք ողջունում ենք կայուն զարգացման վերաբերյալ համաշխարհային հանդիպման Յոհանեսբուրգի 2002 թիվ ընդունած որոշումը եւ մեզ վրա պարտավորություն ենք վերցնում այդ որոշումը կատարելու համար։ Մենք նշում ենք, որ նախարարների կոնֆերանսների նախարարների կոնֆերանսների նախապատրաստելը նպաստել է շրջակա միջավայրի պահպանությանը եւ կայուն զարգացմանը աջակցող եւ իրավաբանորեն պարտավորեցնող մի ամբողջ շարք փաստաթղթերի մշակմանը։ Կայուն զարգացումը մասնավորապես պետք է խզի տնտեսական աճի եւ շրջակա միջավայրի քայքայման միջև եղած կապը եւ պետք է աջակցի թե տնտեսական աճին եւ թե շրջակա միջավայրի պահպանությանը։ Մենք ընդունում ենք, որ կրթությունը շրջակա միջավայրի պահպանության եւ կայուն զարգացման համար կարևոր գործիքներից մեկն է։ Մենք բոլոր երկրներին կոչ ենք անում կայուն զարգացումը ինտեգրել կրթական համակարգի բոլոր մակարդակներում, նախադպրոցականներից մինչև բարձրագույն կրթությունը, ներառյալ ոչ ֆորմալ կրթությունը եւ ոչ կազմակերպված սեկտորի կրթությունը, այն նպատակով, որ կրթությունը փոփոխությունների համար դառնա բազմակետ։ Կայուն զարգացում հայեցակարգի խնդրում միմյանց հաջորդող համաշխարհային բարձր կարգի հանդիպումները վերահաստատում են նախկինում ընդունված հռչակագրերն ու նրա պարտավորություններ ստանձնում։ Ընթացքում ձևավորում է այս հայեցակարգի օրենսդրական իրավական հիմքերը, ինչպես նաև դրան զուգահեռ միջազգային դաշնագրերում, կոնվենցիաներում ներարկվում են կայուն զարգացում։ Այս բոլորը, ինչ որ ես կարդում եմ, մեջ բերումներ են, գիտեք, Կիևի կոնֆերանսից։ Այստեղ Հակոբ Սանասարյանը չի խոսում դեռ, որտեղ ճակերտներով է ընդգծված։ Դրա համար մի զզվելի խոսակցություն է, շատերիդ համար օտարից ոտոր թարգմանած է, չէ, հայերեն բառերն ու մտքերն էլ լավ բռնաբարված, զգում եք էդի։ Որը թարգմանություն է մի հատ իշո խրտին լեզվից, որի մեջ անդադ պետք է տանի կայուն զարգացման դրույթները, կայուն զարգացման տեսակետները եւ բնապահպանության խաղերը տալի։ Եվ այսպես կանանչ էկոնոմիկայի խնդիրները հուսանք, որ կայանալի կոնֆերանսում որոշ պետությունների ներկայացուցիչներ բացահայտորեն կխոսեն կայուն զարգացում հայեցակարգում արտացոլված սիոնիստական նկրտումների մասին եւ այդ կոնֆերանսը կդառնա, այսի արդեն Հակոբը մտավ, շրջադարձային։ Այս հայեցակարգի ճանապարհը փակելու եւ այն պատմության աղբավայրը նետելու գործում։ Կիևում անցկացված կոնֆերանսում բացի կայուն զարգացում հայեցակարգի վերաբերող հռչակագրից, նաեւ վավերացման էին ներկայացված միջազգային մի շարք համաձայնագրեր, թե հռչակագրի եւ թե համաձայնագրերի առաջին վավերացնող 5 երկրներից մեկը Հայաստանի Հանրապետությունն էր։ Վավերացված փաստաթղթերից է անդրսահմանային հոսքաջրերին, հոլը տենանք էս հետաքրքիր է։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունն էր վավերացված փաստաթղթերից է անդրսահմանային հոսքաջրերին, կեղտաջրերին վերաբերող համաձայնագիրը, որը մաս է կազմում անդրսահմանային ջրեր համաձայնագրին։ Հայտնի պատճառներով Հայաստանի Հանրապետություն չի վավերացնում վերջին համաձայնագիրը, սակայն կեղտաջրերի հարցում իր համաձայնությունը տալով մասնակիորեն ընդունում է մեզ համար ոչ նպաստավոր անդրսահմանային ջրերի համաձայնագիրը։ Այս երկրները կոնֆերանսը կազմակերպողների կողմից գովեստի ու ոսկե մեդալների, ինչպես նաև դրամաշնորհային պարգևների արժանացան, խոսվում է այն մասին, որ ստորագրելու համար նախորդ խոստացել էին ֆինանսական եւ տեխնիկական օժանդակություն։ Այն դեպքում, երբ պետական ավանդույթներ ունեցող եւ ինքնիշխան որոշ երկրներ հայտարարեցին, որ այդ համաձայնագիրը կստորագրեն հետագայում փաստաթղթերը հանգամանալից ուսումնասիրելուց հետո, օրինակ, Ռուսաստանը պատճառաբանեց, որ վավերացնելիք փաստաթղթերը նախ պետք է թարգմանվեն ռուսերեն, քանզի անգլերեն տարբերակը օրիգինալը թեև կատարյալ է, սակայն այն Ռուսաստանի համար չի կարող լինել մեթոդական նորմատիվային փաստաթուղթ։ Հետևաբար, նշված փաստաթղթերը թարգմանելուց եւ բազմակողմանի քննարկելուց հետո միայն հնարավոր կլինի համապատասխան որոշում կայացնել։ Բացի սրանից,
Ռուսաստանի շրջակա միջավայրի պահպանության նախարարը մինչ այդ արդեն հայտարարել, որ կայուն զարգացում հայեցակարգը ծավալուն ոլորտ է, այլ ընդգրկում է երկրի իրավունքը, տնտեսությունը, մշակույթը եւ ընդհանրապես երկրի բոլոր ոլորտները։ Հետևաբար այդ խնդիրի քննարկում եւ դրա վերաբերյալ որոշում կայացնելը պետք է երկրի իշխանության մենաշնորհը լինի, այլ ոչ թե շրջակա միջավայրի պահպանության նախարարության։ Հետաքրքիրը գիտեք ինչ է, համ կարծում եմ միտքս պատտվում է, նոր ենք հասկանում, թե ինչի համար լեզուները եւ հատկապես անգլերենը Հայաստանում պարտադրվում է դիվանագիտական կորպուսի վրա անգլերեն գիտես արտաքին գործերի նախարարը, այս էլ գիտի անգլերեն, ինչի համար, որտեղ որ կանչեն այս փաստաթղթերը ստորագրելու, մի հատ լսացնեն իրանց բանը, էսի հասկացավ, չհասկացավ Հայաստանի շահը, ուրիշի շահը, ասեն դե ստորագրի, դե անգլերեն գիտես, հա բաբոտ գիտեմ, ոչ չէ, ստորագրի դե, դες ռուսները ինչ են ասել, ասեն չէ, հետի մենք ռուսերեն պետք է թարգմանվի, այսինքն հասկացող կա անգլերենը, բայց իրանք ասում են հələ տանենք մի հատ երկիր, ժամանակ շահենք, տենանք ինչ է, բայց տեսեք, իրանք այս բանը, որպեսզի այդ խոսակցությունը տեղի չունենա, արդեն մեր մոտ այդքան բազմատեսակ լեզուներով սովորացնող դպրոցներում այս կողմը, իբր թե որ ինչ գնան Եվրոպա փող աշխատեն այդ լեզուներով։ Հələ մի հատ օրենքներով դնեն այդ կոնֆերանսներում, որ կատարում, արիստոտելը մենք ենք գրել ստորագրի, փախիստից։ Էս են ուզում անեն, որ հետո ասեն ստորագրել ես արդեն, մարդու իրավունքների կոնցեսիա ստորագրել ես, Ստոհոլմ չգիտես է, այս մոմենտով։ Ուրեմն պատրաստում են իրանց համար ստորագրող դիվանագետներ մեր երկրում, արդեն որ լեզուդ փոխում ես, ծախված ես։ Իսկ որ հելես ասես, ես չեմ հասկանում այդ կոնֆերանսից, եւ մեր մոտ էլ չեն հասկանում այդ կոնֆերանսից, եւ ձեր թարգմանած անգլերենից հայերենին էլ չենք վստահում։ Հենց այդ ձևի, սա ճանապարհներ կան։ Ուրեմն մի հատ կթարգմանեք ռուսերեն, հետո մենք ռուսերենից կթարգմանենք հայերեն, մեր կապը Ռուսաստանի հետ է։ Թող Ռուսաստանը մի հատ ճշտի թարգմանությունը, մենք ռուսներից հանգիստ կթափ, այսինքն ես խաղեր տվող չկա, մերոնք անգլերեն շատ լավ հասկանում են արդեն, 6-7 լեզու գիտեն, այնքան վռաս բոլոր տեսակի լեզուները սովորեցին Հայաստանում։ Մինիստրների կոնֆերանսի զուգահեռ ընթացող համաեվրոպական էկոնոֆորումը գործնականում հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների համար փորձի փոխանակման հաշվետվություն ներկայացնելու եւ նոր հանձնարարականներ ստանալու միջոցառում էր։ Այդտեղի բազմաթիվ ելույթներից բերենք որոշ քաղվածներ։ Սիլինա կայուն զարգացման գաղափարները պետք է քարոզվեն նրբորեն եւ հետեւողականորեն, ասում է Սիլինա։ Պետք է իմանալ, որ ուղիղ կոշտ ազդեցություն առաջացնելու է հակազդեցություն։ Այսինքն պետք է խաբենք, քոլոզենք։ Անընդունել է վեճի մեջ մտնել կամ հայեցակարգի գաղափարները չհասկացողների սուր քննադատության ենթարկելը, Էկոլոգիական քաղաքականության ինտեգրում բարդ խնդիր է, ինչպես ինտեգրել տարբեր ոլորտներ, ինչպես օգտագործել շուկայական լծակները էկոլոգիական բարեփոխումների համար, նույնը եւ արդյունաբերության, էներգետիկայի, առևտրի, տրանսպորտի, լուսավորության, մշակույթի առումով, էկոլոգիական քաղաքականության ինտեգրումը թվում է թե շատ դժվար լուծում պահանջող խնդիր է, սակայն նա արդեն ընթացքի մեջ է, ինչը նպաստում է շուկայի ազատականացմանը։ Էկոլոգիական քաղաքականության ինտեգրում պետք է հասկանալ կապ շրջակա միջավայրի եւ կայուն զարգացման միջեւ։ Համայն մարդկության շրջակա միջավայրի ճակատագիրը կապված է կայուն զարգացման հետ։ Կլինի առաջընթաց կայուն զարգացման ոլորտում, ուրեմն կլինի առաջընթաց շրջակա միջավայրի խնդիրներում։ Այս ամենը պետք է հասցվի մարդկանց գիտակցությանը։ Այս կետը շատ հետաքրքիր է, տեսեք հեսա ինչ անել։ Այս ամենը պետք է հասցվի մարդկանց գիտակցությանը։ Էկոլոգիական քաղաքականության ինտեգրում պետք է ներառի նաև հոգևոր սեկտորը։ Հոգևոր սեկտորը եկավ արդեն մեջտեղ։ Կաթողիկոսը, որը նստած է նախագահի կողքին իր աթոռով, որոնց առանց եկեղեցու դժվար է լուրջ հաջողություններ ակնկալել։ Այստեղ պետք է իրենց համերաշխությունը ցուցաբերեն բոլոր տեսակի դավանանքի կառույցները։ Հիմա հասկացաք, չէ՞, եկեղեցին հիմա Հայաստանում ինչ դեր է կատարում, որ այդքան թրփոշացնում են։ Էկոլոգիական քաղաքականության ինտեգրումը իրականացնելու համար պետք է բարեփոխել ինստիտուտները, այս խնդրում վճռոտ դեր կունենա հասարակական կազմակերպությունների կողմից շրջակա միջավայրի պահպանության նախարարների եւ կառավարությունների վրա գործադրվելիք
ճնշումը։ Այդ ելույթից հետո Թուրքիայի ներկայացուցիչը, հետաքրքիր է սա դնենք ստեղ, որ անդրադառնամ, առաջարկեց հասարակական կազմակերպություններին, կառավարություններին զուգահեռ գործելու առանձին ֆունկցիա տալ։ Հիմա ես վերադառնամ այս արտահայտությանը, որ այս մսիլինն է ասում, որ հանգիստ խելոք, փիշի անելով, բան պիտի անել, եւ ուշադրություն դարձրեք, այստեղ խոսում է շուկայի ազատականացման մասին։ Այս ճանապարհի վրա ինքը մի հատ բան միտք է արտահայտում, որ մոտավորապես էլի մեր օրերում պատկերացեք այսպես կարելի է հասկանալ, որ այս կայուն զարգացման իր բոլոր ատրիբուտները, որ պիտի մենք ժողովուրդների ուղեղի վրա ազդենք, չէ, այսի պիտի լի շուկայական արդեն հաստատված օրենքների հիման վրա, օրինակ, Գագիկ Ծառուկյանը Երևանի ծածկած շուկան իր սեփականությունն էր, նա դրա վրա ոչ մի բան չարեց, ուրեմն նա կուրսի մեջ է, որ այդ շուկան ինչ-որ մի բանի համար պետքա գործողություններ անի, թե չէ Գագիկ Ծառուկյանի համար այդ շուկան իրանն էր, անմիջապես նա կդներ, մեջտեղից կկիսեր, առաջի հարկը կդառնար 6 մետր բարձրությամբ, ոչ մի առևտրի կենտրոն այդքան բարձրություն չունի, Ամերիկայում էլ չկան այդպիսի հարկաբաժիններ, երկրորդ 15 մետր բարձրությամբ, վերևը կարող էր սարքել ցուցահանդեսներ, շոուներ, բութեր, միջազգային, չգիտեք, առևտրական կազմակերպություններ, այն ինչ որ բոլոր ունեն, այս բանը Գագիկ Ծառուկյանը լավ ֆանտազիա ունի, ուրեմն մի փոքր դեկորացիաներ կաներ, ինքը լավ իր պալատը տեսել եք, ինչ գեղեցիկ, այդ շուկան ունես սարքել, որ կդառնար համաշխարհային առևտրի կենտրոն, բայց պահելով իր մոտ երկար ժամանակ, ոչ մի բան չանելով, հանկարծ նա առևտրի ազատականացման ճանապարհով փոխանցեց Սամվել Ալեքսանյանին։ Սամվել Ալեքսանյանը արդեն երկրորդ ձեռն է։ Ուշադրություն դարձրեք, նա առավ Գագիկ Ծառուկյանից։ Գագիկ Ծառուկյանի վրա ազդում էր Քաղսովետի որոշումը քաղաքապետարանի, որ շուկան ինքը հնություն է, որպես այդպիսի։ Եվ նրան ոչ մի բան չես կարող ավելացնես, փակես, այդ օրենքա արդեն նորից այս կայուն զարգացման հիմնադրույթներ են, ազգային բաները պետքա պահպանեն։ Ուրեմն տեսեք, ստեղ ասում է, որ ուրեմն Գագիկ Ծառուկյանին պահեցին, թե չէ ինքը կսարքեր այդ օրենքով, որ հնությունը բան չես կարող անես դե։ Ինչի դա պետք։ Ինչ կարտոֆիլ բդի ծախես, չնայած հեկտարներով արդեն կարտոֆիլ ես ցանե, հենց Գագիկ Ծառուկյանին էլ պետք էր էդի, որպես կարտոֆիլի առևտրական կենտրոն։ Մեծածախ էժան, բայց հանկարծ ինքը փոխանցում է Ալեքսանյանին։ Փոխանցման առուծախի մեջ ուրեմն շրջանցվում է, շատ նրբորեն։ Տեսեք, ստեղ ինքը ասում է, այս Սելինը պետք է անես փափուկ անել, շրջանցվում է, որ այս արդեն պետության կողմից պահպանվող չի։ Ինչի, որովհետև երկու բալկա այնտեղ ծռվել է կամ քանդվել է, գիշերը քանդել են։ Ո՞վ է քանդել։ Ակտի մեջ գրած է, որ Գագիկ Ծառուկյանից անցավ Սամվել Ալեքսանյանին, արդեն ինքը երկու բալկա ծռված էր։ Չէ, իրավական բոլոր հետքերը աղավաղվեցին։ Հիմա ինչ է եզրակացվում։ Հնարավոր է, որ ծածկած շուկան սարքվի այնպիսի մի կենտրոն, որը պրոպագանդի կայուն զարգացման գաղափարները։ Առևտրական։ Ինչ որ տես մի ընես մի բան սարքվի, այս ազգային պատմամշակույթի հաշվի, որ նախ առաջինը հին մարդկանց հոգուց սրտից դուրս հանվի այդ շուկայի մասին որևէ մտապատկեր, որովհետև դա ազգային ճարտարապետություն է, հələ դա հերիք չի, երրորդ մասին էլ պետք է քանդեն, կոմիտասին էլ պետք է քանդեն, որովհետև այդ խոյակները, բաները պատմումը, որ գետնի տակից վաղը միսօր դուրս են գալու Հայաստանի տարածքում, Արևմտյան Հայաստանում, ճիշտ նույն խոյակներն ու սյուները, որ հանկարծ պատմաբանները չշշկրվեն ասեն էդի հայկականը, որովհետև բոլոր փաստերը ոչնչացված են։ Այ մեր հուշը համալիրը Սարդարաբադի հաստատ գետնի տակ չկա, փոքր զանգեր, մեծ զանգեր, որոնք ավետում են թշնամու հարձակումը։
Էդի չկա, բայց այս խոյակներն ու սյուները, քանդակները գետի տակ կան։ 1000 տարիներ առաջ այդ մեր ճարտարապետությունն է։ Եթե սրանք չքանդեն, գետի տակից է դուրս եկավ, պետք է քաղաքակրթության օրրան Հայաստանը հաստատվի, իրանք էդի անում են, որ չհաստատվես, 1000 տարիա կռվում են, որ չհաստատվի, ամեն ինչով։ Ուրեմն պետք է դրանք վերացնել։ Կարելի է դες մտածել, կարելի է։ Ուրեմն Գագիկ Ծառուկյան պաշտպանում են, որտեղ Գագիկ Ծառուկյանը վտանգավոր մարդ է։ Մեկը տեսար քանդես ծածկան շուկան, ու տեղը մի հատ անես մի հատ Տիգրան մեծի ժամանակվան ինչ որ արխիտեկտուրա հնարեց, իր պալատները տենում եք, ազատ ոճով սարքել է։ Կայուն զարգացման տեսակետը դրա վրա չի ազդել, որ ես ինչ ես անում։ Ինքը սարքել է 50 հեկտարի վրա, այգիները գցել է, ազատ է։ Շուկան էլ կսարքի, առել է։ Հայ ասում են ձեր չտաս դրան։ Դե հիմա ծախի Ալեքսանյանին, Ալեքսյանը գալիս է, քանդում է։ Տեղի ինչ պետք է սարքի։ Վաղ կտենանք սարքի մի հատ անես մի բան, որը կայուն զարգացման գաղափարների տաճար կլինի։ Ու ժողովուրդը կուտեն, արդեն դրա տեսլականը, որ էսի քանդենք, չեն ասում են չի քանդենք։ Տեղը անես մի բան ենք սարքելու, եւ այս հարևաններին էլ, որ ընտրությունների ժամանակ 10,000 դրամ էին կաշառք վերցրել եւ ընտրել էին այսօրվա կայուն զարգացման տեսակետը օրենքների վերածող այս բանը ազգային ժողովը սրանք արդեն ասում են ճիշտ է անում Ալեքսյանը ճիշտ է անում այս կռիսի բուններ ստեղ հələ սրանց խելքը նայ արդեն խոսքով հələ մեջտեղը ոչ մի շինություն չկա ասենք անես մի հատ շինություն որը նկարում է մակի դրոշը օբսիդիանով այդպես բան չկա չէ կամ Յոհանեսբուրգի գագաթնաժողովի 22,000 մանր գլուխները առաջի պատի վրա ձկան տեսարանները ծածկաշուկայի երկաթյա դուռը հանում ես դե մանր գլուխները 22,000 որ ասեն ես ինչ ասեն էսի են տաճարն է որը Յոհանեսբուրգում 22,000 պատվիրատներ աշխարհի այսքան երկրներից որոշեցին որ այստեղ պետք է կայուն զարգացման գաղափարների կրթօջախը լինի ոչ թե ինչ որ կռիստների բուն հայկական գյուղմթերքների շուկա սրանց հետո գյուղմթերքներ պետք է չարտադրեք դուք պետք է այդ կոնցենտրատները ստանաք արևմտյան զարգացած կայուն զարգացած երկրներից Եվրոպայի այս բոլորը տանում են դրան ասրա խոսքերը ստիլինը որ խոսում է չէ կարծես է դա ասում հիմա կտեսնեք թե ծածկած շուկայի նախագահը ձայն չի անում ասել են ձայնդ կկտրես Հայաստանի Հանրապետության նախագահին թե չէ մինչև 13 թիվը պոչդ կխուզենք ստից եթե հանկարծ դու այս process-ները որ մենք կայուն զարգացման գաղափարներ պետք է տարածենք քարոզենք նրբորեն եւ հետեւողական պետք է իմանալ որ ուղիղ կոշտ ազդեցություն առաջացնելու է հակազդեցություն անընդունել է վեճի մեջ մտնել կամ հայեցակարգի գաղափարները չհասկացողներին սուր քննադատության ենթարկել ասել են ուրեմն ձեն չես հանի այս շուկայի հաշվով թե չէ այդ մազերը նոլևոյով կկտրենք Էսի Եվրոպայից են ասել թե չէ հիմա կելներ կասել որ էսի վատ ճարտարապետություն չի թոմնա մի հատ զամասկա կքաշենք մի հատ էլ կներկենք ու լավ կլի հանրապետական կուսակցության դրոշներ ու կրծքանշաններ վրեն գտնենք ամենավերևը այն Բադրջանի տեղը ծածկած շուկայի վրա մտքերա դրած չէ այդ Բադրջանի տեղը գտնենք այդ բախի չի ասում ուրեմն Սելինը ճիշտ ասում հետի առաջի քայլերն են անցանք առաջ այս ելույթից հետո էսի կարդացի որ Թուրքիայի ներկայացուցիչը ինչ ասել Դենանք ինչքան ժամանակ կա 5 րոպե Քրիշչերչ նշանակում է կռիստների եկեղեցի թարգմանաբար Ան Փեդի Պաշտոնյա այս կազմակ անուններ էդի անուն ազգանուն Էսի ցայլա խոսում Անփեդի Պաշտոնյա այս կազմակերպությունը ստեղծվել է կայուն զարգացում հայեցակարգի տարածման եւ արմատավորման աջակցելու համար Ցանոթացում տվեցինք նա մասնավորապես ասաց կայուն զարգացում հայեցակարգի գաղափարները պետք է տարածեն ազգային լեզվով
Ուշադիր լսեք, տեսեք ինչ են ասում եւ դուք որտեղ եք գտնվում։ Ահա թե ինչու ամբողջ խորհրդարանը անցել է ազգային լեզվի ուսումնասիրության։ Դրանց հայերենը որ լսում ես, չէ՞ հիմա, ասում ես սրանք ինչ որտեղ դասեր են առել։ Ինչ որ գործընթաց են հնարել, միանշանակ, չափ օրեշիչներ, սես բառեր են հայերեն լեզվի մեջ մտցրել, որպեսզի այդ բառերը իրանք ամենալավ հայերեն խոսացողներն են։ Հիմա ասում եմ տարածում դի ազգային լեզվով, ազգային փորձագետների միջոցով։ Նախ դա պետք է հասարակության համար ավելի մատչելի եւ ապա դա շատ ավելի վստահություն ներշնչող ձև է։ Մեր խորհրդականները տես ինչ բառեր ունեն։ Քան այն, եթե այդ գաղափարները քարոզեն օտարները օտար լեզվով։ Քարոզությունը պետք է այնպես տարի, որ հանրույթը վստահի կայուն զարգացման գաղափարներին եւ դրանց մեջ տեսնի իր ապագան։ Պետք է առանձնակի ուշադրություն դարձնել լրագրողների, եկեղեցու սոցիալական խմբերի ներգրավման վրա։ Կայուն զարգացման գաղափարների տարածման գործում դժվար է գտնել ավելի հզոր եւ արդյունավետ գործիք, քան լրատվամիջոցներն են, հարգելի հայրենակիցներ։ Հիմա հասկացաք լրատվամիջոցների դերն ու նշանակությունը։ Այդ հիմնադրամներով, որը պահում են այդ խմբագրությունները, այդ non-profit ոչ եկոմտաբեր կազմակերպությունները, սրանք հենց այն զենքերն են, որի մասին ես խոսում եմ Կռիս եկեղեցի, Կռիս Չրչը անունը։ Եվ լրատվամիջոցների անունը տեսակ նոր որակ ստացա։ Ահա թե ինչու եք դուք բոլորդ ամեն օր բռնաբարում լրատվամիջոցների, նրանք պարզապես տրեյնինգ են անում, մարզվում են ձեր վրա։ Այսօր երկու դիակ դեբետի ձորերում, վաղը Գագիկ Շամչյանը ասեց, նկարեց 156 հատ նկար համագումարից։ Մարդը պարապում է, որովհետև վաղը միսօր սրա լուսանկարները պետք է լինեն պատմության առավոտյա։ Մարդը տարել են Հորդանան գետում էլ մկրտել են, Քամարյա Քրիստոսի նման մի բան է, ու պատահական չէ տանել։ Թո տանեին Զանգուն, Հրազդանի, ասեին էսի քեզ չէ Հորդանան, այնտեղ որտեղ Հովաննես Մկրտիչ ասես, նա եկավ, գալու է, բայց Գագիկն անդե հայտնել, որ հետո նկարի, այդ ամեն նկարածը սուրբ մի հատ հայտնություն ալելու, որտեղ լրատվամիջոցների վրա այսպեսի բան է գրած, հզոր եւ արդյունավետ գործիք։ Լրագրողներից է կախված թե կայուն զարգացման գաղափարները ինչպես կընկալվեն համաշխարհային հանրության կողմից։ Եթե լրատվամիջոցներում եկեղեցի ներգրավեն կայուն զարգացման գործընթացում, ապա սրա ընթացքը անկասելի կդառնա։ Ահա թե ինչու լրագրող Գագիկ Շամշյանը գնում է եկեղեցու գործով, մտնում է Հորդանան գետը, պղտոր ջուրը լցում են վրան եկեղեցին, ասում են դու արդեն գնա ու կայուն զարգացման գործընթացի մեջ միանշանակ սրա նրա մուխը մարի, որտեղ անկասելի է դու արդեն։ Հիմա հասկացաք ինչա կատարվում։ Այսինքն Հակոբ Սանասարյանի գրածը այն չափորոշիչն է, չափորոշիչն է կալիբրովկա ստանդարտը, որը դնում ես մի բանի վրա, չափեց, որոշեց, ասեց, որ Գագիկ Շամշյանը որպես լրատվամիջոց եկեղեցու հետ, ոցոստեղ ասում, գնացել է Հորդանան, ջուրը լցել են գլխին, սս վրան գցել են բուրվարով, որովհետև այս Կռիս Չրչը, անունն էլ Կռիս Չրչ, Կռիս եկեղեցի, տես վերջում ինչ ոնց է բացում, ասել է, ահա սրա ընթացքն անկասելի կդառնա։ Տենանք ինչ ասում մեկ ուրիշը, Ուկրաինայի, Մալկովա, կովի հետ կապ չունի, պրոստը միասին, Մալկովա։ Արևմտյան Ուկրաինայում մեկ լրագրողների համար կայուն զարգացման ծրագրով սեմինարներ են կազմակերպել։ Մենք զարմացած ենք, թե լրագրողները ինչ ոգևորությամբ են ընդունում կայուն զարգացման գաղափարները եւ գեղարվեստական ինչպիսի ձևավորում են տալիս նրանց։ Կայուն զարգացման գաղափարները հեշտ է տարածել նաեւ այլ ճանապարհներով, բայց նորից եմ կրկնում, որ այս խնդրում ամենագլխավորը լրագրողների նախապատրաստելն է։ Եթե նրանք հետաքրքրություն ցուցաբերեն դեպի կայուն զարգացումը, ապա դրանից հետո շատ հեշտ եւ շատ հարցեր լավագույն լուծումը կստանան։ Էս էլ Մալկովայի ասածը։ Սլովակիայի ներկայացուցիչը տեսնենք ինչ ասել։ Ստացված դրամաշնորհներով
250 հոգի մարզվել են կայուն զարգացման գաղափարների տանացման բնագավառում։ Այ միամիտ հայ ժողովուրդ, փոխանակ դուք էլ դառնաք կայուն զարգացման գաղափարների գործակալներ, դες 250 հոգի մարզվել է, քանդրբազ են դառել, փողը ստացել են, սա Հայաստանը դարձեք էտի, ինչ-որ անորոշ բաներ է, շուկան քանդում են, ասեք ճիշտ է, մյուսը կասի սխալ է, մյուսը ճիշտ է, փողը գկա։ Ուրեմն բարեբախտաբար միջազգային կազմակերպությունները մեր երկրի հասարակական կազմակերպություններին, ասում է Սլովակիայի ներկայացուցիչը, մեր երկրի եւ տեղական իշխանություններին ավելի շատ ֆինանսական օգնություն են տալիս, քան կենտրոնական իշխանությունը։ Հասկացաք։ Իշխանությունը փող ունի, պարտքերի տակ թաղված է։ Դրա համար ջարդում փշրում են, իշխանություն չկա։ Ասում են սեփականություն է չունենաս, բայց ինչ, ձերը մար թալնեք մանեք, բայց պետական սեփականություն չլինի։ Դրա համար անհացախ Հայաստանի կառավարիչները մնացած տեղերն էլ էցա Սլովակիայում, Սլովակիա սա նույնն է։ Դրած պահակները մի հատ լավ թալանում են, իրանց տունը տանում են, ցած։ Հետո պետական ոչ մի բան չկա, ասում է, «Էսի չհաշիվա չհասկացանք, մեզ ավելի շատ այդ կայուն զարգացման ֆոնդերից է գալի, քան թե կենտրոնական իշխանությունը։ Դե կենտրոնական իշխանությունը գյամը գցել են արդեն, հորը գել են, ասում են արածից թե արածում է։ Ասում են համել տար ինչքան ուզում ես խոտ տունդ, տար տնեցիներն էլ ուտեն, այն մնացածն էլ հարցերը պարզ է։ Սրանով ավարտենք, կշարունակենք վաղը։ Ստեսություն դες։